Աբրահամյան ողջույն, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Պարոն Աբրահամյան, վերջին իրադարձություններից հետո Անաթարի հրճակագիրը քաղաքական հենք է ստացել։ Կասեք, ինչու է պայմանավորված, որ ոչ իրավական այս փաստաթուղթը այսքան ֆետիշացվում է։ Այո, նախ պետք է ճիշտ հասկանանք հայությունը եւ Հայաստանը իրավանական պատետ ունի կամ չունի, եւ այդ իրավանական պատետը երբ ունեցավ, եթե ունի։ Այդ իրավանական պատետը ունեցել է Հայաստանը, ընդհանուր Միացյալ Հայաստանը 1919-1920-ի ժամանակներ, եւ Հայաստանը, որ գմիանա արևմտյան եւ արևելյան Հայաստանը, ինքը ճանաչվեց որպես պետություն, եւ երբեք, բացի արևելյան Հայաստանի կողմեն, երբեք չի հաջարվեցինք մեր պետականության իրավանական պատետից, մանավանդ արևմտյան Հայաստանի կողմեն երբեք չի հաջարվեցինք։ Գիտեմ, որ Ալեքսանդրոպոլի պայմանագրի միջոցով եւ մյուս Մոսկվայի Քարսի պայմանագրի միջոցով բավական, ասենք, Երևանյան իշխանությունները անժամանակ հրաժարվեցին Սևրի տաշնակերը, եւ անժամանակ նա տարբեր կուսակցությունները հրաժարվեցին։ Բայց մենք, որպես արևմտյան Հայաստան, երբեք չի հրաժարվեցինք։ Հետո արդեն Սովետ Միությունը ստեղծվեց, եւ Սովետից հետո 1988-89-90-ը Սովետի միության տարբեր պետությունները, որ գային, կամ նահանգները, որ գային, անկախացան, ասենք դե։ Բայց Սովետը եւ Քեմալիստները 1921-ը այդպես ըրին օկուպացնելու համար մեր Հայաստանը, մեր Հայաստան պետությունը, եւ բաժնվեցին մեր Հայաստան պետությունը, ցերպարգալեցին տարբեր Հայաստանի մեր տարածքները, որպեսի հետո ստեղծեն այդ Սովետ Հայաստանը։ Հիմա անշուշտ Սովետ Հայաստանի ժամանակ ոյևի չափով կարևոր է մեզի համար, որովհետև հայությունը պահպանվեցավ։ Եկանք հիմա 1990-91-ից։ 1990-ը Հայաստանը, ասենք, արևելյան Հայաստանը կամ Սովետ Հայաստանը անկախացավ։ Ինչից անկախացավ իրականության? Սովետեն, չէ՞։ Հիմա Հայաստան պետության են 1920-ից բաժնվեցավ անժամանակ կամ չէ։ Մենք ասենք չէ, որովհետև մենք ասենք, որ Սովետ Հայաստանը բռնության պատճառով է, որ ասենք օկուպացվել էր Սովետի կողմեն։ Այդ իմաստով Սովետ Ռուսաստանն անջատվեցավ, եւ Ռուսաստանը հայտարարեց իրեն իրավահաջորդությունը Սովետ Ռուսաստանի, եւ այդպեսով գանչեց մյուս Սովետ Միության պետությունները, որպեսի միասին այդ բոլոր պետությունները 1991-ին հայտարարություն մտնեն, անտամակրվեն, հայտարարություն մտնեն, որ Ալմարտայի իմամ վրա, որ իրենց ադմինիստրատիվ գիծերը դառնան սահմանն։ Հիմա Ադրբեջանը անմիջապես չի անդամակրվեց, Ռուսաստանը 6 ամիս հետո դուրս եկավ Ալմատայից, եւ վերջը կբացատրեմ ինչպես, եւ մնաց մինակը Հայաստան եւ անշուշտ մյուս պետությունները։ Բայց ինչու Հայաստանը ռեզերվները չի քրեց, ասենք, չի բայց իրեն տարբեր քեդերի վրա, աշվի առնելով, որ արդեն մեր պետությունը 1920-ից ի վեր ժամանցված էր որպես ինքնիշխան եւ անկախ պետություն։ Եա դոր համար է, որ Ալմատան մինակ հայտարարություն մնե։
հիմա իրականության մեր ընդհանուր իրավանական պատետը այդքան զոր էր, որ այդ հայտարարությունը սենտե նոր անգախ Հայաստանի ինքը այդքան ուժ չունի մեր մոտ, որովհետև այդ հայտարարությունը աշվի չի առնի մեր իսկական վիճակեն և մեր իսկական կարգավիճակեն։ Այդ հայտարարությունը աշվի չի առնի, որ դարիներ ի վեր Թուրքիան և Ադրբեջանը մեր ազգից կոտորեցին։ Կոտորեցին, օրինակ, Շուշի ժամանակ, 1920-ի, և այդ տեսակ անցակորզությունները շարունակվեցին։ Կոտորվեցին 1894-ից մինչև 1923-ը Արևմտյան Հայաստանի կողմեն, և այդ վիճակը ոյևէ չափով իրավական պատասխանը ստացավ Սերբի դաշնակրի միջոցով։ Ինչու՞ հարցը։ Ինչու՞ մենք պիտի հրաժարվենք այդ բոլոր ճանաչումները, որ մենք ստացել ենք, բոլոր դաշնակիրները կամ պայմանագիրները օգուտ Հայաստանի, որ մենք ստորագրեցինք, ինչու՞ պիտի հրաժարվենք և ինչու՞ պիտի ամբողջ մեր ապագան դնենք մի հայտարարության վրա անունով Ալմատայի հայտարարություն։ Այստեղ հարց է առաջանում, պարոն Աբրամյան, Բաքվի ղեկավարը Ալիևը ԱՄՆ-ի պետքարտուղար Բլինքենի հետ հեռախոսի ընթացքում հայտարարում է, որ ինքը հավատարիմ է մնում 2022-ի հոկտեմբերին Պրահայում պայմանավորվածություններին և Ալմատայի հռչակագրին։ Այդ Քոստիկ Սևրի դաշնակից ինչպես է ստացվում, որ Ռուսաստանի, ԱՄՆ-ի և Եվրոպայի առաջնորդների համար իրավական որևէ հիմք չունեցող այդ փաստաթուղթը դառնում է ավելի կարևոր, քան այն փաստաթուղթերը, որ իրավական առումով իրանք ճիշտ են։ Այո, գիտեք ինչ կա, անոնք կալ աշվի արին, որ Երևանյան իշխանությունն էլ համաձայն է։ Սենտ է, պետք է ճիշտ ագարակ բռնենք խնդիրը, եթե Երևանյան իշխանությունը համաձայն է, անոնք ինչու համաձայն չի պիտեր լան։ Անոնք կալ պիտի ընդունեն։ Եթե Երևանյան իշխանությունը կներկայացնի ուրիշ իրավական պատետը, անժամանակ արդեն անոնք կալ մտածելու դեղեր ունեն։ Եվ պետք է աշվի առնենք, որ նույն ժամանակ բարոն Մակրոնն է, որ կազմակերպեց այդ անդիպումները Պրագայի ժամանակ Ալիևին և Երևանյան իշխանության հետ։ Այդոր համար պետք է ասկնակ, որ բոլորը համացայն են, եթե սկիզբ են, Երևանյան իշխանությունները համացայն են։ Անժամանակ ինչու, որովհետև Միացյալ Նահանգներն էլ ինքն էլ դիրքորոշումի հարց ունի կապված Վիլսոնի հրավարար վճիրի հետ, որովհետև մինչև հիմա գոյմա Միացյալ Նահանգները չի հրաժարվեց իր 28-րդ նախագահի իրավարար վճիրեն։ Այդոր համար, որին համար օգուտ է, իրականության բոլորին համար օգուտ է, որովհետև Արևմտյան Հայաստանի կատարված հայության դեմ ցեղասպանությունը ոյևէ չափով այդ հարցը կփակվի այդպես, ասենք թե ադուցմանը հարցը, ասենք թե նույնիսկ ճանաչմանի մասին չեմ խոսիր, որովհետև արդեն ճանաչված էր և 1920-ից ի վեր մեր Սևրի դաշնակրիով մեր բոլոր ադուցմաների մեխանիզմները արդեն ընդունված էր դաշնակրի մեջ, պայմանագրի մեջ, դաշնակրի մեջ։ Այդոր համար ինչ մնաց իրականության, եթե Երևանյան իշխանությունը որոշել է այդ բոլոր անցակորզությունները, որ կատարվեցին դարիներ ի վեր մեր ժողովրդի անտեղ, մեգակամ են փակվի և ապակա Հայաստանը ստեղծվի մեկ Ալմատայի հայտարարության իման վրա, որ ոչ պայմանագիր է, ոչ մի բան չէ, միակ հայտարարություն մնե, որոշում մնե, որ նույնիսկ ստիպողականն էլ չէ այն պետություններին, որ ընդունեցին, որովհետև կտեսնանք, օրինակ, որ Ռուսաստանը դուրս եկավ Ալմատային։ Եվ եթե ինքը դուրս եկավ և ինքը հայտարարել է Ռուսաստանը, որ
բոլոր Ռուսաստաներուն շարունակական պետությունն է։ Այսինքն դուրս եկավ, որովհետև ինքը Ղրիմի վերաբերյալ վախեր ուներ։ Չէ, ինքը ասկացավ, որ եթե գուզե իր գարկաշի վիճակը պաշտպանված լինի ամբողջ Ռուսաստանի, նույնիսկ ծարի Ռուսաստանից, ինքը պետք է դուրս գա Ալմալտայից, եւ ինքը պիտի հայտարարեր որպես շարունակական պետություն։ Ադոր համար է, որ այն ժամանակ են ի վեր աշխարհը գիտեր, որ Ռուսաստանը իր դիրքորոշումը արդեն ըստակ էր, Ռուսաստանը հայտարարել է իրեն Ռուսաստաներուն շարունակական պետությունը, կնշանակե, որ աշկ ուներ անշուշտ Ուկրաինայի ոյևի չափի վրա։ Բայց բոլորը դեղյակ էին, Միացյալ Նահանգները դեղյակ էին, Եվրոպան դեղյակ էին, ասենք նոր խնդիր, նոր հարցը չէ Ռուսաստանը այդ կապված, եթե ինքը սկսել է ոյևի կողզողություն Ուկրաինայի դեմ, նոր խնդիրը չէ, որովհետև արդեն քրված էր այնպես։ Զարմանալի է, ինչ որ անշուշտ, ինչպես ես ասկացա այդ մեխանիզմը, որովհետև մենք Արմենիան Հայաստանը ինքը շարունակական պետություն է 1920-ի ճանաչված պետությունից, եւ փորձեցի գտնել այդպես շարունակական պետությունները, ուրիշները կան, եւ ամիջապես կդա, որ այո, Ռուսաստանը այդպես նան է։ Հիմա ինչու այսօր Հայաստանի անդրադարձություն կամ Երևանյան իշխանությունները, ինչպես որ գիտեք, որ հրաժարվեցին Արցախից, հրաժարվեցին դարբեր այսօր դարբեր դարաստներից, նույնիսկ որ գտնվեին Սովետ Հայաստանի մեջ, մինչև ուր պիտի շարունակվի այդ պրոցեսը, ասենք զիջումի եւ պրոցեսը, մինչև երբ պիտի շարունակվի եւ մինչև ուր։ Կնշանակե, որ Արցախից կհրաժարվենք, Նախիջևանից կհրաժարվենք, կհրաժարվենք այդ բոլոր անսակորզությունների արտահայտությունը, որ կատարվեցին հայության անտեղ։ Այդ պետությունները, որ ներկա են այսօր, անոնք են, որ այդ անսակորզությունները կատարեցին, անոնք են, որ առանց օրինակ պատերազմ հայտարարելով մտան Արցախի տարբեր տարածքներում եւ սպանեցին մեր ժողովուրդը, անոնք են, որ 1994-ից մինչեւ 2020-ը մոտ ամեն օր սնայպերները գխպեին մեր երիտասարդները։ Եթե աշվիկանեք, դարվան մեջ մոտ 300 հոգի գխպեին, 25 դարվան մեջ գնե 7500 հոգի։ Որ Հայաստանի անդրադարձությունը, ասենք այսօրվան Երևանյան իշխանությունը ոչ մի հարց չի դալիս Ադրբեջանի, որ բողոք չի ներգաստում, նույնիսկ ոյևի միջազգային դատարան, ինչու Ադրբեջանը սպանեց մեր երիտասարդները, եթե խաղության ժամանակին մեջ էինք 1994-ը մինչև ասենք 2016-ի դեպուզեք։ Պարոն Աբրամյան, Արցախի օկուպացիայից հետո պարզ էր, որ Արևելյան Հայաստանում անվտանգ չի լինելու։ Կասեք, ինչ գնահատականներ կտաք այսօրվա իրադարձություններին, ինչ որ տեղի ունենում։ Այո, եթե գիշեք Չորչելի բարերը, եթե գզիչես Կուբադիվոտ խաղության համար, պիտի զիչես և Կուբադիվոտ, և կստանաս պատերազմը, կնշանակի, որ մենք ճիշտ ձևով չենք աշխատելու, չենք քալելու մեր ընտանուր պետականություն պաշտպանելու համար։ Մենք կգրնանք հասկանալ, որ Ալմալթայի հայտարարությունը գոգնե տարբեր պետությունները, այդ պետությունները, որ ոյևէ չափով գաբունին հայերու դեմ կատարված ցեղասպանության հետ, ոյևէ չափով գաբունին, եւ այդ ձևով աշխարհի դիմաց, աշվիաներով, որ Երևանյան իշխանությունը ընդունեցավ
այդ պրինցիպները ինքը այդ մեսով գմակրովի բոլոր անցակոզները մակրոված են, անոնք որ որևէ չափով կապունին հայերու ցեղասպանության հետ։ Այստեղ էլ պետք է ճիշտ նշենք մի բան։ Սահման գծելու համար երկու պրինցիպ կա։ Առաջին պրինցիպը ազգային պրինցիպն է։ Ազգայինների պրինցիպը, որ երկու ազգերը իրենց մեջտեղը սահման կգծեն։ Երկու ազգեր կան իրենց մեջտեղը։ Այդ պրինցիպն է, որ կգտնվի Սևրի դաշնագրի մեջ։ Գա ուրիշ պրինցիպը, որ անունը ադմինիստրատիվ պրինցիպը, ասենք թե օկուդ ամեն մեկի քաղաքական իմաստով գերտան, ասենք թե գերտան սահմանագծման այդ քաղաքական շահերի վրա։ Մենք այսօր աշվի առնելով, որ մենք ունեցել ենք ցեղասպանություն, ատկան անցակորձությունները ինգան մեր կորխի վրա, առանց որ մենք նույնիսկ այսօր մենք չենք հասկանալ ինչու ուզեն լրիվ ոչնչացնել ամբողջ այությունը, այդ ամեն ինչի վրա ինչու գերտանք մի պրինցիպի վրա, որ ընդհանրապես կապ չունի մեր ընդհանուր պատմության հետ։ Ադորամար, այո, զիջելով մեր բադիվը, զիջելով մեր ազգային պրինցիպները, զիջելով մեր ադուցման խնդիրները, որ անպայման նուզումը պետք ունենանք, ամեն ինչ զիջելով մեր բնորանը, զիջելով մեր իսկական կարգավիճակը, որ փնիկ ազգ ենք, զիջելով ամեն ինչը, մենք գերտանք մի ճանապարով, որ ոևէ կապ չունի մեր իրականության հետ։ Վաքուն խոսում է այսպես կոչված ադրբեջանցիների մասին, ովքեր պետք է վերադառնան Հայաստան։ Բայց արևելյան Հայաստանում չեն խոսում այն փախստականների մասին, ովքեր որ ժամանակին լքել են Ադրբեջանի տարածքները, եւ չեն խոսում այն արցախցիների մասին, ովքեր ստիպողաբար լքել են իրենց տները։ Ինչ փաստարկներ կան, ինչու է այսպես վարվում արևելյան Հայաստանը։ Նորեն գսեմ, Ադրբեջանը ինքը իր պրինցիպով գերտա, ազգային պրինցիպով գերտա։ Իրեն մանավանդ որ անժամանակ ադբես դեհանվալ չի գա ազերիների կամ ադրբեջանցիների կողմեր, որովհետև փոխանակություններ կային ասենք։ Բայց Ադրբեջանը գերտա իր պրինցիպով, ազգային պրինցիպով, եւ այդ իրեն շահերը ադբես կպաշտպանի, եւ Երևանյան իշխանությունը գերտա Ալմատայի պրինցիպով, ասենք ադմինիստրատիվ պրինցիպով, մեկը մյուսի չի բռնի։ Այսինքն Ադրբեջանը գշաունագե, Բաքու գշաունագե իր շահերը պաշտպանելու ազգային պրինցիպի իմաստ վրա։ Հիմա ինչու նորեն մեր ժողովրդին հարց եմ տալիս, ինչու մենք պիտի ընդունենք ուրիշ պրինցիպը, որ ոևէ կապ չունի մեր շահերուն հետ։ Երկրորդը, նույն ժամանակ որ այդ փոխանակությունները պատահեցին, մենք ունեցել ենք Սումգայիտը, ունեցել ենք Բաքու, ունեցել ենք այդ փոգրոմները, այո, ունեցել ենք Կանջա, ունեցել ենք հետո պատերազմի ժամանակ Մարաղայի ջարդը, ուզեմ ասեմ, մենք ընդհանրապես պետք է հրաժարվենք այդ ինչ որ կատարվեցավ մեր անդեպ, ասենք Արևմտյան Հայաստանը չի հրաժարվելու։ Սա պետք է կրված լինի, հայտարարված լինի, ներկայացված լինի։ Մենք մեր իշխանությունը, Արևմտյան Հայաստանի իշխանությունը չի հրաժարվելու իր իրավունքներով։ Էդոր համար է, որ մենք պատական աշխատանքները կտանենք։ Դուք բնիկ արցախցիների վերադարձի վերաբերյալ ինչ ծրագրեր ունեք, ինչ կանխատեսումներ ունեք։ Այո, ասենք թե պետք է իմանանք, որ մեր խորհրդարանը օրենքները ընդունվեց այդ կողմեն։ Ասենք թե Արցախը Հայաստան պետության մաս կազմի,
որ Արևմտյան Հայաստանն է շարունակական բնությունը։ Հստակ է մեր մոտ։ Եվ այդ իմաստ վրա է, որ մենք գանչում ենք Ադրբեջանի դատարանում։ Որովհետև Արցախը, և եթե մենք իրավունքներ ունենք, կամ եթե Ադրբեջանը իրավունքներ ունի, թող առանց զիջելով մեր կողմեն, թող դատավորները աստատեն կամ մեր իրավունքները, կամ Ադրբեջանի իրավունքները։ Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը, որովհետև նորեն գսեմ, Արցախ, եթե Երևանյան իշխանությունը հրաժարվել է Արցախից, Արցախը բնականորեն կշարունակի մեր 1920-ի ճանաչված պետության մաս կազմելու, ինչպես որ այդպես էլ ընդունված էր այն ժամանակ, Սարեմովի Ամաժողովի ժամանակ, այդ ամեն ինչ ներկայացված է, որ Արցախը Հայաստանին կպատկանի։ Հիմա թող դատարանը պատասխանի մեզի, աշվիաններով այդ բոլոր վնասները, ասենք ջարդերը, նյութական վնասները, աշվիաններով մեր գենետիկ ռեսուրսները, որ մեր նույնիսկ մեր քանդում են, մեր բնությունը քանդում են, աշվիաններով կքանդեն նալ մեր ուշարձանները, մեր քերեզմաները, այդ ամեն ինչ, եթե անցակոծությունները չեն, ինչ են։ Այսինքն այսօր մեքենան գառնես, մի քիչ արագ կգշես, դու գանք մգստանաս։ Անց գսենք, որ նույնիսկ անցակոծի պես քեզի գնային և քեզին դու գանք կխրեն։ Բա այդքան անցակոծությունները մեր անտեղ։ Աշխարը պետք է, եթե Երևանյան իշխանությունը հրաժարվել է այդ ամեն ինչի, մեր իրավունքները պաշտպանելու, թող հրաժարվի։ Բայց միջազգային օրեն չի կա այդպես բան։ Որովհետև եթե չի կա մարդուն իրավունքների պաշտպանությունը հայության անտեղ, կնշանակ է, որ ընդհանրապես մարդուն իրավունքները չի կան աշխարում։ Ընդհանրապես։ Եվ այդ իմաստով է, որ մենք կմասնակցենք ՄԱԳ-ի ժողովները, միշտ ներկայացնելով այդ վնասները, որ մենք մեր ազգը ստացավ։ Հետաքրքրական մի փաստ, Ադրբեջանը շատ ժամանակ կրկնօրինակում է ոչ թե Արևելյան Հայաստանին, այլ Արևմտյան Հայաստանին, և դրա վառապացույցը այն է, որ մայիսի 1-ին Ադրբեջանում ստեղծվեց Արևմտյան Ադրբեջան հեռուստատեսությունը, որտեղ որ նրանք խոսելու են բնիկների իրավունքների մասին։ Ինչ հետևանքներ կունենա ըստ ձեզ։ Կպատկերացնենք, որ մեր աշխատանքը մենք սկսել ենք Շուշիում 20 տարի առաջ։ Եվ Բաքվի իշխանությունները ուսումնասիրեցին մեր աշխատանքը և հիմա կփորձեն նույնպես ընել։ Երևանյան իշխանությունները և ամբողջ հայությունը, որ ոևէ չափով հրաժարվել էին իրենց իրավունքներում, Արևմտյան Հայաստանի հրաժարվել, ասենք նույնիսկ որ երբ գերտանք արդասամանում, հայեր կան, որ գսեն, որ մեր հայրենիքը անունը Անատոլիա է։ Հիմա կպատկերացնեք, որ ինչի դիմացենք մենք։ Մենք և ինչ դիմադրություն պետք է ներկայացնենք մեր իրավունքները պաշտպանելու համար։ Մեկ գոմ Ադրբեջանի կոմ են, մյուս գոմ Թուրսի հայությունը, այստեղի իշխանությունը, ամեն դեղ շրջաբակման մեջն ենք և բոլորը գսեն մեզի, որ ուտոպիստ ենք, չի կա այդպես բան, չի կա Արևմտյան Հայաստան, նույնիսկ օրինակ ես ինչ տեսա, որ մեկ հատ այստեղի լրարվական միջոցը գտարածվի լուրմը, որ ստեղծվեց, ինչպես որ ասիք, Արևմտյան Ադրբեջանի TV, բայց մեր մասին ոչ մի լրարվական միջոցը չի խոսելու Երևանում, չէ, եթե չեմ սխալվում, կսեք։ Այդոր համար ավելի շատ պրոպագան գնեն ուրիշներուն համար, կան թե Արևմտյան Հայաստանի համար։
այստեղ ալ խնդիր չի, թողնեն, այսենք է մենք շրջապակման մեջ ըլանք, թող մեկ գոմ դուրսի հայությունը հրաժարվի ամեն ինչի, մինակ ոյևի չապով իմա չեն հրաժարվում ցեղասպանությունի ճանաչումի, որովհետև գուզեն, որ անպայման հայությունը լրիվ կախված լա Թուրքիո որոշումի վրա, Թուրքիոնն է, որ պիտի որոշե, եթե կճանաչի կամ չճանաչի, եթե հայությունը իրավունքներ ունի կամ իրավունքներ չունի, այսինքն անցակորդ պետությունն է, որ պետք է որոշի հայությունը իրավունք ունին ապրելու կամ չապրելու, եւ այդպես գուզեն դանին Արևմտյան Հայաստանը չեն կարան, ոչ Ադրբեջանը կգնա, ոչ Թուրքիան կգնա, ոչ Թուրքի կամ Ներսի հայությունը կգնա, մեր աշխատանքը, մեր իրավունքները կշարունակենք պաշտպանելու, այդ բոլոր քաղաքական ուժերը, որ գջխտեն, օրինակ երեկ մեկ հատ այստեղ կուսակցությունի ներկայացուցիչ մը հանդիպել եմ, ինչ ասավ ինձ, ասավ շատ լավ է, ինչ կնեք, ուրախ ենք եւ այլն, բայց դուք ձեզի ընդրեցիք որպես նախագահ։ Ես ինքնա գոչեցի ինձ որպես նախագահ, օրինակ։ Առաջին մարդը Արևմտյան Հայաստանի քաղաքացի չի, որովհետև ինքը չի իմանում, որ Արևմտյան Հայաստանի քաղաքացին են, որ կընտրեն մեր խորհրդարանի պատգամավորները, հետո մեր պատգամավորները կընտրեն նախագահ, երկրորդ ինքը չի իմանում, որ ես արդեն նախագահ չեմ, անդրադեդության նախագահ չեմ, ասենք թե պրոպագանդը այդպես կտարածվի, որ Արևմտյան Հայաստանի հայությունը ոչ մի լավ իբր թե իրավունք չունի իրենց ինքնությունը, իրենց քաղաքականությունը, իրեն ինքնավորոշման իրավունքը առաջ դնել, ինքը իրավունք չունի նույնիսկ իրեն համագարկը ձևավորել, իրեն ընդրությունները կազմակերպել, որպեսի իրեն քլուխները, կադրերը ունենալ, ասենք թե ատկան չեմ զարմանամ իրականության, որովհետև եթե օրինակ մենք, որ մագի ժողովները կմասնակցենք, մենք կճանաչենք բոլոր բնիկներու ինքնավորոշման իրավունքը, եւ 144 պետություններն են, որ ճանաչեցին այդ բնիկ ժողովուրդներու եւ ազգերու ինքնավորոշման իրավունքը, ներալյալ Արևմտյան Հայաստանի հայությունը, ասենք թե ամբողջ աշխարհը այդպես կճանաչնան Արևմտյան Հայաստանի հայության ինքնավորոշման իրավունքը, որովհետև նույնիսկ գրավիրեն մեզի, որ մենք շարունակենք այդ աշխատանքը իրենց հետ, բայց հայերը մեզի գսեն, չէ, այդպես բան չի կա, ինչպես կգնաք դուք ձեր նախագահան ընտրեք, պիտի անպայման Երևանի ճանապարհով անցնենք, ինչու Երևանի, ինչու գախենք մենք մեզի, մենք մեր մայրաքաղաքը իրավարար վրջերի կարտեսի տակ նշված է, մեր մայրաքաղաքի անունը Էրզրումն է, Գարինն է, մեր մայրաքաղաքը, ինչու մենք պիտի անպայման, այնա մեկ մասը գուզեն գախել մեզի Թուրքիո որոշումի վրա, մյուս մասը գուզեն գախել մեզի Երևանյան որոշումներու վրա, չի ստացվի այդպես, մենք ինքնիշխան ենք, Արևմտյան Հայաստանի հայերը իրենց ինքնավորոշման իրավունքի համապատասխան եւ իրականացման, մենք կշարունակենք այդ մեխանիզմները մեջտեղ բերելու եւ կշարունակենք մեր ճանապարհը, եւ իմա արդեն 2022-ից մեկից ի վեր պատրաստ ենք պաշտպանել Արցախ հայության իրավունքները, անոնք որ չեն ուզում մնել կամ չեն ընելու եւ չեն ուզում որ ուրիշները ընեն, իրենց որոշումն է, բայց մենք իրավունք ունենք ուրիշ ձևով որոշել, իրենք մենք իրավունք ունենք մեր իրավունքները պաշտպանել, եւ մենք ունենք մեր խորհուրդարանը, եւ մենք այստեղ չենք խոսի պատմական Հայաստանի մասին, մենք խոսենք Արևմտյան Հայաստանի մասին, ես կգնամ հասկանամ, որ այստեղի քաղաքական կորզիչները գվախնան Արևմտյան Հայաստանը բարը օրտակորձելու, նույնիսկ իրենց խնդիրն է, մենք չենք վախնալու,
որովհետև մենք գիտենք ինչի մասին կխոսենք եւ ինչու մենք չենք օգտագործել Միակ Հայաստան բառը, որովհետև այստեղ իշխանությունները 1991-ից ի վեր որոշեցին ընդհանուր Հայաստան բառը օգտագործել, այստեղի Սովետ Հայաստանի անունը դարձավ Հայաստան, այդպես որոշեցին, այս մեծ սխալ է, որովհետև սա Հայաստան չի, Հայաստանը այդ Հայաստանն է, որ ճանաչվել է 1920-ին, եւ անոնք նա չի հայտարարեցին իրեն շարունակականություն կամ իրավահաջորդություն այդ պետության, այդ 1920 պետությունից։ Ան Աբրամյան, այն միջազգային հարթակներում, եթե ընդունում են Արևմտյան Հայաստանի, իսկ Արևմտյան Հայաստանին ընդունում են, որովհետև ինքը իր ցիկունքում ունի պատմություն, այլ արևելյան Ադրբեջանի դեպքում ինչպես են դա ներկայացնել, ուզում եմ հասկանամ, 1918 թվականին ստեղծված պետությունը բնիկության համար է պայքարում, որտեղ են բնիկության համար պայքարում, Իրանում։ Այո, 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 չէ, ճիշտ է, եւ գանդրադառնանք լուրջ խնդիրներու վրա, ինչ կնեն հիմա Բաքվի իշխանությունները, ինչ կնեն, գործակցեն, որովհետև անոնք կար Ադրբեջանի տարածքում ունին տարբեր բնիկներ, գործակցեն այդ բնիկները, բնիկների իրավունքները պետական մակարդակով, Հայաստանը չեն ներել, այսինքն Երևանյան իշխանությունները չեն ներել, մենք 2016-17-ի ժամանակ, որ թիմեցինք պատգամավորներ Հայաստանի խորհրդարանում, Երևանյան խորհրդարանում, որբեսի բնիկներու հարսը մեջտեղ բերեն խորհրդարանում, ան ժամանակ ինչ պատասխան ստացանք, ասենք անոնք պատասխանեցին, որ գարավարությունը պատասխանեց, որ մենք արդեն մասնակցեցինք 2007-ից սեպտեմբերի 13-ին մագում բնիկների իրավունքների որոշումը, պետք չունենք մենք հադուկ ճշտումը, հադուկ օրենքը ընդունենք այդ մասին։ Այդոր համար նայեցեք, ամեն ինչ մեկը մյուսին հետ կապ ունի, ովքեր են իրականության բնիկները այստեղ, հայն է բնիկները, բայց Հայաստանի անդրադառնալությունը անժամանակ չուզեց ընդունել, որ հայը բնիկ է իր հայրեն, իր տարածքում, իր բնորանում։ Նայեցեք հիմա նույնպես նա Արցախի հայության, Արցախի իշխանության նա անժամանակ, որ թիմեցինք Արցախի խորհրդարանը, չուզեցան հայտարարել, որ անոնք բնիկ են, չուզեցան, ուզեցան, գուզեն բոլորը, գուզեն բայել մեզի գրոնական փոքրամասնության կարգավիճակին մեջ, այստեղ է անցակորզությունը, որովհետև մենք գինենք մեր պատմությունը, իսկ եթե Երևանի գա կամ չի գա, հիմա Երևանի Ադրբեջանի բնիկների համար է կամ հայի բնիկների համար է, չէ, հարց եմ դալի, եթե, որովհետև մինչև ուր պիտի երթանք ժխտելով մեր անցյալը, մեր իսկականությունը, մեր ինքնությունը, մեր կարգավիճակը, մինչև որտեղ պիտի երթանք, Երևանի չի գա, ասեք ինձի, Երևանի չի գա, կամ ասեք ինձի, Երևանի Ադրբեջանն է։ Եթե Երևանին ուղղակիորեն ուղարտելու շարունակությունն է, ուղարտուն հայկական է, Երևանին էլ է հայկական, Ադրբեջանը այդ թվականին։ Բայց ուղարտուն գտեսնակ, վաղ միշտ ուղարտուն պիտի ինչպես պիտի լինի հայկական, պիտի բոլորը այստեղի մտավորությունը պիտի հարց դա, ինչպես հայկական է, պիտի ասեն, եւ Բաքուն պիտի ասի ուղարտուն ադրբեջանական է, բայց միջևան կա, չէ՞, հռոմեական, հունական սեպագրեր կան, որտեղ որ ասում են, որ ուն հայկական է։ Դուք ճիշտ գսեք, բայց իրենց համար կարևոր չէ անժամանակ են պաստերը կամ ընտանուր պաստերը կամ իրավական պաստերը, երևա որ բոլորին համար գերտանք ադմինիստրատիվ ճանապարհով օգուտ շահերի մեկին կամ ուրիշին կամ ինչպես, այստեղ ըստակ բան չի գա, այդոր համար նորեն Արևմտյան Հայաստանը գսե, սխալ է, սխալ ճանապարհով գերտակ, հետևանքները շատ լուրջ պիտի լան, եթե գուզեք շարունակել ցեղասպանություն հայության անդեմ, այդպես շարունակեք, այդպեսով ես գսեմ, անցակորզությունն է մեր անդեմ, ինչ որ հիմա կկատարվի,
անցակործություններն են եւ պիտի շարունակվեն։ Այդոր համար մտաղ իրավունք ունիք մտաղվազը լավ։ Ամբողջ ազգը, եթե քիչ մը հայության մնաց իրեն մեջ, եթե քիչ մը հայության մնաց, իսկական հայության, իրավունք ունի մտաղվազը լավ։ Եթե այդ հայերը չեն գրնար, զիջեր, հրաժարվեր, ճշտողականության օրտակորձեն մեր պատմության եւ մեր ցավերի անդեմ, այդ հայերը չեն գնալ։ Մյուս հայերը իրենց համար չի կարի մեդիան Հայաստանը, 10 տարիս հետո միտեսեն չի կար Արցախը եւ այլն, եւ այդպես մի շարունակվի։ Հիմա աշվի առնելով այդ ընտանուր սպեկտրը, վիճակը որ գա, մենք պիտի ըզոր գորիզմը, ազգի գորիզմը ստեղծենք, մեր իմքերը, մեր իրավական փաթեթը, մեր ամեն ինչը պաշտպանելու համար։ Ուրիշ ճանապարհ չի կա։ Շնորհակալություն, պարոն Աբրահամյան։ Գիտեմ, որ առաջիկայում ելույթ եք ունենալու ՄԱԿ-ում, ձեզ հաջողություն եմ մաղթում եւ ուշ, որպեսզի կարողանաք պայքարել բնիկ ժողովրդի իրավունքների համար։ Շատ-շատ շնորհակալեմ ձեզի եւ մեծ բադիվ է, որ երիտասարդությունը այդպես մեզ հետ կշարունակի աշխատանքը։